Ամենան ուզում էինք իմանալ, որպես Շուշիի քաղաքապետ, ինչ իրավիճակ է Շուշիում, ինչպես է կարողանում դիմագրավել հաշտամո այդ հետակոտությանը։ Ես երեկվա տվյալներով կարող եմ ձեզ ասել։ Հա, շատ լավ։ Որովհետև երեկ մինչև երեկոյան ուշել, այդ ժամանակ եմ ես եղել, մինչև ուշ երեկոյան եղել եմ այդ տեղ, արդեն տեղափոխվել եմ, ուրեմն խառը վիճակ էր։ Երեկ երևի տենց կարելի ասել ժամը 11-ի կողմերը, մտախոհության եմ գնացել, քարին տակի, այդ լեռնաշղթան որ կա Շուշի։ Գնացել եմ, տեսել որ տեղում բարձրանում են մի հիշոր հոգի, մի 10 հոգես դիտի մտնեին ապել Շուշի լեռնաշղթան գրավելին, բարձրած են իրեք հոգով էր, տեսել որ ենա բարձրանում են, դա ջակը տվել ենք, այն հետ էր լեռնաշղթանի տակ էր մի 200 հոգի արդեն խմբավորված, ուզում էին բարձրանային, գրանցել աջակ տվել, հետո քարի տակը ինչքան խմբավորում եղել ա, գրանցել նույնպես օթային այդ հարվածներով, նրան այդ կոչությանով, գրանցել ա ձախջախից ձախջախվել, ուտենց շարունակվել ա, հետո շրջան ծնեն իրենք, եկել քանի որ մի քանի օր առաջ իրենք մտել էին Նասվածի, Հայաստանի ճանապարհին տանով որ գնում էինք, այդտեղը իրենք շրջան ծնեն էին բարձրած էր մտածել, հետո շրջան ծնեն եկել, Եղարաբերդի այսինքն Շուշի խաշմերուկում դարձի դեղին մեջ կարոտ գետ կա։ Այդպես ճակատամարտ է եղել դեռ։ Պարոն Սարգսյան, իսկ ենթակառուցվածքներ ինչեր են ավերվել, հա, այս ընթացքում մոտավոր գոնե տվյալներ ունեք տոկոսային առումով Շուշին այդ պահի դրությամբ, հա, ինչքան վնաս է կրել թշնամու հետակոծության արդյունքում։ Վնասների չափ սահման չկա, կարող եմ նշել, որովհետև երեք ժամը 5-ից ավելման հետակոծություններ կա, բայց ժամը 5-ից երեք ընդհանրապես շատ է սկսել, շատ է սկսել տարբեր ձևի զենքերից, սկսել են կրակել, ոչ թե մեկ-մեկ էլ, այլ կարելի ասել մի քանի հատ միասին էր, միասին են կրակում, թաղամասի երկներ կավարված, ավիրված, ենթակառուցվածքները իհարկե գազը ավիրման արածավիշը չկա, վիշը կտրված է, ջրերը կարելի ա տարբեր թաղամասերը մարդել ջրերի հսկա, հիմա տախ է նաև չի, որովհետև նոր ավելի ծանր է վիճակը։ Բայց մեր տղաները շատ հոյակած են աշխատել են, մարան երաշխտային վերերի դեպի գյուղում, շատ ստել են նրանց, այդ այդքան է, առաջին այդքան ես կարող են։ Հիմա խառը վիճակը, եվ մերոնց իսկ անցիչ և իրենց չեկան, բայց ծայրամասերը մենի։ Այսինքն քաղաքում չեն թողում, որ մտնեն քաղաք։ Չէ, այսինքն թողնելը հիմա արդեն գործողություններ ադանանում են, որ ավելի ուժեղացնեն, այդպես է այն, ծայրամասերը, եթե դրանցը վերացվի, երևի իրենց են տակակ տեղ են մնացել, են ֆունկցիան մնացել, որ ուզում են ինչ-որ մի ձև մի բան արածնել։ Այսինքն նահանջում են, պարոն Սարգսյան։ Դե ոչ թե նահանջում են, այլ սատկում են, սատկացնում են։ Քարին տակի խաշմերուկում միշտ ուժ եղել ճակատամարտ եղել, ահագին այդ ոչխարներին փրկվել են մերոնք։ Պարոն Սարգսյան, եւ որպես Շուշիի համայնքապետ, հա, ձեր խոսքը ձեր համակարգացիններին, ովքեր այսօր իրավիճակից ելնելով Շուշիում չեն, բայց հոգով սրտով այդտեղ են, ձեր այսպես ոգևորիչ խոսքը, ի վերջո երբ են վերադառնալու իրենց հայրենի քաղաք։ Ճիշտ ասած, ես շատ եմ զանգահարում, շատ եմ գրում ինտերնետով, որ ցանկություն ունենք, կարոտ ենք մեր Շուշին, ուզում ենք վերադառնալ, ես միայն կարող եմ ասել, որ հայ ազգը սա այսօր դարիքի մեջ դեղի հայտնի խոսքն ա, ասմայով որ իրենց Շուշին նա կտրի Արցախին, պետք է դառնալ առաջնորդին, որ եթե Շուշին դերից չտանք, այդ ազգը պիտի ոտքի տանն են մեր բոլոր իշխանավորները, պետք է ամեն ինչ որ ես ամենավելի վիճակից հանել, որ է Շուշին, Շուշին պետք ա, որ ազատ լինի, որպեսզի կարողանանք հետագա քայլերին դիմել։
ինչ-որ մի մարդ կարողանա, մեկը կարողանա կանխի դա, չորսը ցեղասպանություն է գնում, մի փոքր հանրապետության հանդեպ պետք է կանխե, այս ցեղասպանությունը շարունակություն արնելու մնացած մեծ պետությունների, ոչ հեմանում մնացած մեծ պետությունը իհարկե եթե կլսենք ընդունել մեծ պետությունների իշխանավորների, որ կանխեն ես քանը, այսօր Արցախում վաղը արդեն գնալու ա ուրիշտեղ, այսօր Շուշիում վաղը գնալու ա Եսին Ֆրանսիա, Ամերիկա, տարբեր ձեր, այսօր մենք չենք կռվում ոչ թե ադրբեջանցիների հետ, մենք կռվում ենք վարձու բանակի, որոնք ամեն ինչ անում են, որ երևի իրենց գումարներին տիրանան, իրենց հետոտիկում կոմ գալիս ա հրամանատարներ, որ ասմա ասում են, չէ, առաջը ծուր, հետևը սուր, ա ես տեսա, ստիպված են գալիս իրենք, իսկ եթե ադրբեջանի բանակին մնալ, ես այդ փաստեր ունեմ, որ ադրբեջանի բանակը այն ժամանակ մեր դեմը շատ ա փախել, չէին ասում հետևներին փաստերին, դեմ այս ունենա, որ պետք է ամեն ինչ անեն, եթե մարդ գիտակցություն ունի, եթե մարդ մտածում ա մարդու համար, պետք է ասենան իր զինքը ու մտածեն խաղաղության համար, հերաշտակ աշխարհում խաղաղությունը վերականգնելու. Ես մեր ժողովրդին կոչ եմ անում, որ հույսս չեմ կտրում երեք ինձ առաջի գծից են մարտի ժամանակ էլ հասցրել եմ դիմել հաղորդումներ եկել են պրեսայից եկել էի, ես ինձ վեց նկարահան էր, ես ուղում անա, որ ես առաջնագծում եմ եղել, և այդ մեծ հարձակումը կանխել եմ, տերորիստների գիլի հարձակումը կանխել եմ, ու դրանով երևի մեզ պայտրությամբ պրկված Շուշին, հուսում եմ, որ առաջի տարում ամեն ինչ կկանխվի, մեր եկեղեցու զանգերը հայերեն, կողողանջեն, զանձարարեն, որ ժողովուրդ եկեք, եկեք, արդեն Շուշին մերն է, ու կգա, իմ բնակչությունս կգա, բայց դա իմ բնակչությունը, որը ես բոլորին սիրում, հարգում եմ, ես ձգտել եմ այնպես կազմակերպել, որ ոչ մեկի ասմա ցիտանում չգա, ոչ մեկի վնաս չլինի, այդ բոլորին տարահանել եմ, մինչև վերջին մարդ, դրա համար այսօր մեր խաղաղ բնակության շրջանում հարկ աստծո զոհեր չունենք. Այսօր իմ մոտ նստած ա Քարինտակից Ռուսաստանաբնակ, Քարինտակից եկած այստեղ Անդրանիկ Պետրոսյանը, որն էր Ռուսաստանում ծնված մեծացած, ինքն եկած իրեն մասնակցությունն ա ունեցել Քարինտակի հետ պաշտպանության համար, ծրաների համար մեծաքանակ հարկու սաթեր կա բերել, ցավալի ա, որ այսօր Քարինտակն էլ մերը չի, բայց ոչինչ, շատ շուտով, շատ շուտով հուսով եմ, որ Աստված կօգնի, գոնե եթե իշխանավորները, երկերությունները չօգնեն, Աստված մեր դում գոմա, մեր հետ ա, մեր գլխավերևում ա կօգնի, և մենք շուտով կլուծենք մեր հարցերը։ Ես ևս վստահ եմ, շնորհակալ եմ ձեզ խաղաղություն բոլորիս, վստահ եմ հաջորդ մեր զրույցը լինելու է հաղթանակի հետ կապված զրույց։ Ես շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, ստեղություն պարոն Սարգսյան։